այդ սերը եթե զգաս եկեղեցում, այդ մթնոլորտը դուղակի չես կարող թողնել ու ասել վերջ, ես չեմ գնում։ Չեմ պատկերացնում, մի օր չգամ երգչախմբի, որտեղ հենց մի կիրակի չեմ գալիս, ինձ թվում է մի ամբողջ հավերժություն չեմ եկել։ Որ եկեղեցում ես, սենց չես ուզում գնաս տունել։ Շատ զորավոր եմ եկեղեցին։ Այստեղ մտնելիս միանգամից ուզում ես աղոթել։ Հայրիկը առաջարկեց, որ երգչախմբում երգենք։ Երկու ամսում սովորեցինք երգչախմբի պարծյանները ու արդեն սկսեցինք երգել։ Դե սկզբից անսովոր է, լրիվ ուրիշ միջավայր, բայց հետո արդեն քո ընտանիքի պես շատ լավ է ամեն ինչ։ Առաջին անգամ ավակ շաբաթն էր, որ պատարակի պետք է մասնակցեի, այնպես ստացվեց, որ փորձից հետո հաջորդ օրը պետք է միանգամից երգեի, դե նոր էի, ամեն ինչ շատ անսովոր էր ու ես մտածում էի, որ չեմ կարողանա այդպես ընդգրկվել կազմի մեջ, բայց ես դարձա իրենցից մեկը ու շարունակելու եմ լինել։ Շատ փոքր եմ եղել, բայց լավ հիշում եմ, որ տատիկս ամեն օր ինձ երեկոյան ժամերգությունների էր բերում, գալիս էի ու երգում էի, կարելի ասել, որ առաջի փորձերը հենց այդ ժամանակվանից եմ կատարել, ու երբ որ արդեն մեծացա, տարիները անցան, հասկացա, որ պետք է մի մասնիկը դառնամ այդ երգչախմբի ու շատ հպարտ եմ իրականում հիմա, որ կամ։ Ապարանի Սուրբ Խաչի եկեղեցում համ մայրիկս է երգել, համ մորաքույրս։ Մի անգամ պատարակին մասնակցելուց տեսա երգչախմբին, այդպես ինքս ինձ հարց տվեցի, ասեցի՝ «Ռիփսի մեջ ես ուզենա կանգնես երգես»։ Ասեցի՝ «Հա, կուզենամ»։ Այդպես մտեցա ինգեր Ֆրանգուլյանին, ասեցի՝ «Ինգեր Ֆրանգուլյան, ուզում եմ երգեմ երգչախմբում»։ Ասեց՝ «Փորձերին կգա շաբաթ օրերը»։ Եվ գնացի փորձերին, շատ ջերմ մտնոլորտ, մեծ ընտանիք ենք մենք։ Սերը, ջերմությունը, այդ ամեն ինչ ընտանեկան այսպես մթնոլորտ է եւ տա Աստված, որ այն ինչ որ այսպես սկսվել է, հավաքվել, հիմա արդեն կարող ենք ասել պրոֆեսիոնալին մոտ երգչախումբ է դարձած, չնայած որ բոլորն էլ կամավորներ են, իրենք մի աղոտ կա այսպես իմ սրտի մեջ, որ երբ որ նայում եմ այն հին նկարները մեր երգչախմբի, տղաները քչացել են ցավոք սրտի երգչախմբում։ Հասակ, չէ՞ երրորդ տաղի առաջի հարվածից է գնում։ Զորանդեր, առաջիններ։ Գիտակ տեղը, երրորդ տողի առաջի հարվածից, ի։ Ոտը բլայդը սոլյա, բես կայլով ենը գլյա, ոտը չեք ենը մել, դա ինդր համարը դրդու չգիտեն ինչ է կարում։ Հետաքրքիր է, չունեմ բոլորը երաժշտական կրթություն, բայց
Երկում են հավասար, երաշտական կրթություն ունեցողների նման, դեռ ավելին, ու այդ երգչախմբի ամբողջ այդ հզորությունը, ձայնի, այնպես է, որ մտածում են մարդիկ կողքից, հա, լսելիս, որ երգչախմբը իսկապես շատ շատ տասնյակ տարիների փորձ ունի։ Մեծերից մենք այդտեղ շատ բաներ ունենք սովորելու։ Ինչ-որ բան եթե սխալ ենք երգում, ինձ չի որ խիստ են, փորձում են ուղղել։ Փորձում են օգնել, հա, օգնել ինչ-որ դեր։ Տենց շատ հավես անցնում էր փորձերը։ Ժամանակը շուտ է գնում, այնտեղ չենք զգում։ Սովորում ենք շարականներ, պարտիաները, որ հատվածները, որ լավ չի ստացվում պատարակներին, ավելի հաճախ ենք փորձում, որ լավ ստացվի պատարակներին, ավելի լավ երգենք։ Երբ որ դու նայում ես ղեկավարին ու տեսնում ես, թե ինչ սիրով է նա ղեկավարում երգչախումբը, տեսնելով իր վստահությունը, մենք եւս վստահ ենք մեր գործում, ու այդպես առաջնորդվում ենք։ Ամեն անգամ երգելուց ոնց որ նոր զգացողություն լինի, երբ որ պատարակին գալիս ես, կանգնում երգում այդ լրիվ ուրիշ զգացողությունն է, ու ամեն անգամ նույնը չի, ամեն անգամ տարբեր զգացողություններ է։ Մեր ղեկավարից շատ պետք է շնորհակալ լինենք, որովհետև բացի երկեցողությունից մարդկային շատ արժեքներ ինքը մեր մեջ սերմանել է, այդ ոնց որ ծիլա տվել արդեն, ու զգում ենք, թե ոնց է արմատանալու, հաստատ մի մեծ ծառա դառնալու ընտանիքի նման։ Մենք արդեն չենք պատկերացնում մեր կյանքը առանց եկեղեցու, առանց մեր երգչախմբի։ Մեր երեխեքի այստեղ երգչախմբում մասնակցությունը, տղաների շապիկ հագնելը նաև մշակույթ է ձևավորում։ Գյուղի երեխեքին մենք նաև այստեղից, երբ որ երեխեքին վերսում գնում ենք գյուղերը պատարակի, ներգրավում ենք, կանչում ենք տղաներին, աղջիկներին, որ կանգնեն իրենց կողքը, լսեն իրենց ականջները, սովորի, իրենց սիրտը բացվի, որտեվ բարձր արժեք է։ Սուրբ Խաչենց դրանով եմ սիրում, որ ինքը առանձնանում է իր Կոմիտասյան պատարակով, ինքը սենց մի ուրիշ աշխարհ է։ Երբ որ ես սկսեցի Կոմիտաս երգել, իմ աստծո հետ խոսում եմ երգելով։ Ես ինչքան էլ որ մենք զբաղված ենք, դասեր ունենք, անպայման պետք է ունենք իրակի ներկայացնենք պատարակներին ու երգենք, որովհետև այդ մեզ ուժ է տալիս, որպեսզի ավելի լավ կատարենք մեր մասնագիտական աշխատանքը։ Կյան
կյանքի իմաստն է սիրելը։ Ես դա սովորել եմ հենց այստեղ, որովհետև տեսել եմ հարգանքը, հավատը միմյանց նկատմամբ, մաքուր անկեղծ շփումները, որը ուրիշ ոչ մի տեղ չեմ կարողանում գտնել, այստեղ կա։